Վերջերս մի տեսանյութ աչքովս ընկավ սոցցանցերում, չեմ հիշում որտեղ, մի մարդ էր հարցնում, ասում է, ինչպիսին կլինեին ձեր նպատակները, եթե դուք չվախենայիք պարտվելուց կամ չվախենայիք անհաջողությունից։ Երբեմն մենք նշաձողը շատ ցածր ենք դնում, մտածելով, որ պետք է դնել իրատեսական նպատակներ։ Ինչը տրամաբանական է շատ, միայն թե հարցը նրանում է, որ նպատակի կամ նշաձողի, հա, այսպես ասած, իրատեսական կամ իրատեսական չլինելը նույնպես մենք ենք որոշում, հիմնվելով մեր ունեցած գիտելիքների եւ վերլուծական կարողությունների վրա։ Եւ չի բացառվում, որ մենք կարող ենք այդ նշաձողը անիրատեսական թե բարձր դնել, թե ցածր։ Այդ իսկ պատճառով կարելի է փորձել նշաձողը բարձր դնել այնքան, որքան որ ցանկանում ենք, բայց զուգահեռ հասկանալ, որ դա ավելի շատ շարժման վեկտորաուղղություն է, եւ որ հնարավոր է, որ մենք դրան չհասնենք, սակայն համոզված կարող ենք լինել այդ դեպքում, որ մենք գոնե մեր հնարավորությունների մաքսիմումը կռեալիզացնենք։ Ընդ որում, կարելի է մոտենալ այստեղ ոչ թե իրատեսականության սկզբունքով, այլ պրագմատիզմի սկզբունքով։ Դա ինձ պետք է, թե չէ, դա այն է, ինչ որ ես ուզում եմ կյանքից, թե չէ։ Այդպես ավելի համոզված կարող ենք լինել, որ մենք կռեալիզացնենք մեր պոտենցիալն ամբողջությամբ եւ արհեստականորեն մեզ համար ցածր նշաձողով չենք ճնշի եւ չենք սեղմի մեր հնարավորությունները։